mängt nur Vlog, ja, wo sie das Zitat mit Nach wohnt hast Katzen, mein Blatt ist jetzt getan, Hand ab nach Kassen. Ich gebe mir das eine große Rennung vor Banka, gerät vor dem Mess. Tritt getan hast Kanal. Wohnt hast Katzen, Zanka die Germastichana, wo auf Bett kann man sie rennen. Hallo Utsuni, Chorsal ist nun Faringeta, ist der Faringetova. Da hat den Schankmann, wo sagt, der Vela ist immer Amerika im Kampf. Ich habe mich jetzt krumm, oh, Baba kann ich mit der Kjaften. Ես էստեղ ավելի շատ եմ ցտվում արա Ջերմաշյանը։ Չէ, լավ, նորմալ մեջ եմ։ Եկեք փորձարկենք, ես ամբողջ մազերս չեմ անելու, ես պարզապես ցանկացա ձեզ հետ միասին փորձարկել։ Եկեք վերցնենք այստեղից ինչ որ մի փունջ մազ, հա։ Մնացած մազերը եկեք ես հավաքեմ։ Մի փունջ մազ վերցնենք պարզապես ստուգելու համար։ Հիմա սանրենք այդ մազը, փունջ։ So, es wird geschehen. Sandring. Jetzt schicke ich mir den Chorfett, der an der Tät hat, weil das Arrange muss man Chorfurzen. Mehr hat es keinen. Inke inch die wie Wanne. Jetzt gut, ich vor Bans Halle, Mann. Was da ist, wenn es wohl. Aber wenn ich die Stimme an. Also, ich kann die Temperatur anjeweilen. Ամեն դեպքում ես արդեն տեսնում եմ տարբերություն։ Շուտ ասեք, որ ուղացնում է։ Ույ, մատերս, ես ուզամ շատ տաք չեմ արել ուսը։ Դե եթե այսքան տրված է Ջերմաշճան, մինչև 400 քանից բարձրանում, ուրեմն ինքը նաև պետք է օգտագործվի, ճիշտ եմ թե չէ։ Այսօր մազերս քանդվեց։ Ինչ դուր է գալիս։ Հիմա եկեք ես կադրը անջատեմ, մի երկու փունջ էսպես ուղացնեմ և ձեզ ցույց տամ արդյունքը։ Համաձայն եք։ Վերցիրերիներս, ես այս մի կողմը ուղացրեցի, իսկ սա այն մազնա, որը ես ուղացրել եմ։ Տարբերությունը ինձ թվում է ակնհայտ է, բայց եկեք հաշվի առնենք, որ ես դեռ լրիվ չեմ տիրապետում սարքին, այսինքն այն ջերմաշճանը, որով պետք է անել, և այլն, ես դա կխնդրեմ ամուսնուս ինքը անգլերենից ինձ համար կթարգմանի։ Ֆենելիս ինձ թված ես մազս ուղացնելից, ինձ թված մազս վառում եմ, բայց դա ուղղակի կարա մազի հոտը լինի, կամ ասենք գուցե դա նրանից է, որ ես Ջերմաշճանը բարձր էի արել, դեր մի քիչ կոշտացան մազերի ստակերը, այդքան էլ տարբերություն չկա, ինձ թվում է դա նրանից է, որ ես մի քիչ սխալ էի արել, եկեք մոտիկից մի հատ այդ ցույց տամ ձեզ սարքը, այստեղ ատամիկներն են, ինքը բավականին տաքացել է, այստեղ ունի, ուրեմն, կնոպեչկան էր, որով միացնում ենք և բարձրացնում, իջացնում ենք Ջերմաշճանը մեր ցանկացած չափով։ Ես գոհ եմ անկեղծ, ինձ դուր է գալիս արդյունքը, եթե արդեն լողանաս, նորմալ ես երեք գիշեր եմ լողացել, հա, ուղղակի ուզեցի, քանի տղաս մուլտեր նայում, արագ ձեզ արդյունքը ցույց տամ, արդեն անջատել եմ սարքը, ինձ թվում է հրաշալի է, ինձ թվում է դաժե կարելի է այսպես ինչ-որ լոկոնիկներ ստանալ, այսպես ինչ-որ բաներ ստանալ, այդ ես հետո կանեմ, արդեն մի քիչ ինքը ուղղակի սառել է ու չի անում էլ։
Բայց դուր է գալիս, ասեք որ տարբերությունը ակնհայտա։ Երբ որ ես արդեն ավելի հմտանամ այս սարքում, մի անգամ անպայման ամբողջ մազերը սկանեմ եւ ձեզ ցույց կտամ արդյունքը, որպեսզի դուք արդեն վերջնական տեսնեք։ Ուղղակի շոկ հորերին հարթուկերը, ֆեները, ուղղակի անմտությունը, իզուր տեղը մազեր են կայրում, բայց արդեն աշնանը, ձմռանը սա ամբողջալիների կլինի ինձ համար։ Արմին ջան, եւս մի անգամ շնորհակալ եմ այս հրաշալի նվերի համար։ Ես չէի սպասում, որ ինքը կուղացնի, ես միշտ կուղացդով էր, որ տեսել եմ այս սարքը։ Ինչի՞ թվացել, որ ինքը կօգնի։ Ինձ թվացել է, որ ոնց կարա սաները ուղացնի։ Բայց արի ու տես, որ իրոք օգտակար էր։ Ուսամ ձեզ էլ օգտակար եղավ այս փոքրիկ էքսպերիմենտը, հետագայում արդեն ավելի լավ տիրապետելուց հետո ես կհարդարվեմ ամբողջությամբ այս սանրով ու ձեզ ցույց կտամ արդյունքը։ Ամեն դեպքում հիմա 10 բալանոցով գնահատում եմ 8, երկու միավոր հանում եմ նրա համար, որ ինձ թվաց, թե մազերիս տակը մի քիչ վառեց եւ այդքան էլ ուղիղ չի, բայց ելի եմ ասում, դա դեռ դրանիցա, որ ես դրանիցա, դա դեռ նրանիցա, որ ես դեռ չեմ ուսումնասիրել ու չգիտեմ ճիշտ ջերմաստիճանը, որով պետքա սա օգտագործել։ Ինձ օգնության կգա ֆիլոլոգ ամուսինը։ Ինք հա շոկա տանդուրը բացենք թողը, որ մի քիչ կարողանանք շնչենք։ Հայտարակ շոկա։ Ջուրս կանգնել է դրան առաջ։ Ոտիկն է դուտեմ։ Հա։ Տները ամբողջ մաքրեցի, հենց նոր վերջացրեցի։ Դա դոտոցիկ, լա դիտել է։ Մի հատ բա չես ասում բարև բոլորին։ Բարև բոլորին, ասեն եմ բանը։ Այսօրին բանը Աննա TV-ն է, էլի։ Մայկատ քանդվել է պստոս, տոմբուրակ եմ, բայց գնում է ինքնուրույն հանում է, դարակիտ հագնում է, նոր որ բացեցի, ասի ոյ սկվազնյակ է, ինքը մամա մայկա հագնեմ, որ չմրսեմ։ Աթորը բերեց ու տեղավորվեց, ես էլ հետևը նստեցի աթորի վրա, ասից կոնը մի քիչ հովանանք։ Հարմարա տեղտեղ ես։ Հա։ Դե լավ ոգանձ ես։ Ես ու տղես էլի դուրս ենք եկել, մեր պապայի մոտ դասեր ու մենք որոշեցինք էլի դուրս գանք, որ պապային չխանգարենք։ Հետո կվերջանա դասը, ամուսինը կմիանա մեզ։ Ուրախ ես, որ գնում ենք մանգալու։ Հա։ Դա։ Ապա մամա պալաժուստը կես ժամով գնանք դուրս։ Ես դա եկան։ Քես ուզում մաման ցածկ գտնվում։ Հա։ Քես ուզում։ Չբրնեմ ցածկդ։ Սաղ մեզ են նայում, ոնց որ ինչով ենք զբաղված։ Ընդամենը նկարում եմ։ Այգի ենք եկել ու մտցությունը իրան, չգիտեմ, խի տրամադրում է շշուկով խոսալու։ Ինչու է շշուկով խոսում։ Հա։ Ինչի է շշուկով խոսում։ Հմ։ Ինչի։ Սաղագի շնորեն, ինձ նստ դիսկոմֆորտն է շնորի մեջ։ Նախոջ։ Ու խոճիշ պայգրայս, ես մենի խաչու բուլբուլակ, դյադի։ Սոված ես չուտոս, հա։ Սոված ես, պատվերներ ես տալիս, արի, արի դեսքոմ ենք համարդա շատա, չի նում կայլել։ Ատանք սաս ֆուդկորտից մի բան առանք, ինչ է ժամին մնացել ես։ Նստելա, հանգստանում ա, պիտի դիվանում, ահագին քայլել ենք մինչև խորենի գալը, հիմա էլ խորենի հետ։ Ինչ։ Ինչ ես ասում։ Բերանը տուր ա։ Ասում մամ ջան, բերանը տուր ա, բերանը սին վրա է։ Համովա։ Արաբոտ շուտա նախաճաշ եմ պատրաստել իմ ու տղայիս համար, հավի մսով, բանդրով, մի խոսքով էսպես։ Ավսյանկա, իսկ ինքը բանից չի սիրում, հավի մս չի սիրում, այնպես որ զեյթունով եւ լոլիկով։ Հիմա կնախաճաշենք եւ կսկսենք մեր օրը արդեն էներգիայով լի։ Իմիջայլոց ուզում եմ դեզ ասեմ, որ Instagram-ում ես անկախ ինձանից սկսել եմ challenge նիհարելու համար, քանի որ ինքս նիհարում է, որոշեցի օգնել նաեւ մյուսներին։
ու ամեն օր տեղադրում եմ ինկերացնունդը, վարժությունների հետ կապված եմ մոտիվացնում։ Մի խոսքով ամեն կերպ փորձում եմ դզել ներգրավել, այնպես որ ովքեր կուզեն մասնակցել, թող համենան իմ Instagram Anna Art TV, ովքեր դեռ չգիտեն Instagram-ի մասին։ Եվ այնտեղ միասին փորձենք նիհարել ու կարգի բերել մեզ։ Ես զբոսնելու մի քիչ, ճիշտ է շոգը, բայց ծառերի տակով կգնանք։ Կամաց, բալես։ Ատեղով չէ, բան։ Նորմալ դեմքով։ Նստել ենք նստարին։ Իբրեթե հովանանք։ Հարաբերական հովա, որտեղ մի որած մոլորած ծառ։ Արի, արի, գիրկես, համ շոգը, համ հովը։ Բա, գենե։ Արաբ գիրից գնում նարեց, դուրս եք ավելի, դուրս ենք եկ եմ եկ շմ անգալու։ Հուկո կարյու, մոնտաժ արեցի ձեր համար վիդյո, դիմա հարդարման, երևի դա ավելի շուտ կգծեմ, քան ես վլոգը, հիմա դուրս կանք մի քիչ մանգալու։ Damals, hangist gena mi was. Осторожно. Когда парень. Ой. Камац. Опа. Ты гена.
Genau, weil es auch noch denken. Պիրիոդում սրա մեջ եմ պահում, որովհետև բավականին հարմար է։ Ուստեղ արդեն իմ կոսմետիկան բավականին բաներ, որոնք արդեն կիսապրծած են, ջարդթրթված են, թափել եմ։ Իմ ջալոտ էս ձենս տղաս գցել էր ու փշրել էր, դες փշրած մնացել էր, ոչ բացում էի, ոչ մի բան։ Որոշեցի այդ փշրածները թափեմ, ակուրատնի սրբեմ։ Հիմա դες ցույց կտամ ինչ լավ եմ մաքրել։ Ու ամեն ինչ մաքրեցի եւ որը չէի օգտագործում թափեցի, այսպես։ Հիմա ուրախ զվարթ վայելում եմ մաքրությունը։ Զայրատկաս կչացավ, դրա համար լույսը անջատվեց։ Ցույց տամ հիմա ձեզ մեջնել ու հավաքեմ։ Եկեք դասավորենք, այստեղ քիչ-քիչ էս պարագաներ են, որ սկզբում սիրուն դնում ես, հետո սա բրդբրդվում անորից, բայց ոչինչ, սկզբը կոնե սիրուն կլինի։ Շատ դուրս գալի։ Ես միշտ կոսմետիկաներ եմ օգտագործում, բայց այս արկղա նման բանը բավականին հարմար դուրս եկավ, ինձ կոնկրետ շատ հարմար է, հենց իրանով օգտագործեմ։ Դրա համար որոշեցի սա դարձնեմ կոսմետիկա, տեսեք, ոնց եմ մաքրել։ Վրցինն եմ լվացել, ամեն ինչ ոնց որ հարկն է։ Եվ այս բուպայի ստինը, որը պստոն ջարդել էր, ջարդած գույները թափել եմ, թողել եմ միայն այն, ինչ որ կա։ Ահա, խնդրեմ, գեղեցիկ, մաքուր, կոկիկ ու ամենակարևորը ակուրատնի, ես շատ եմ սիրում ակուրատնություն, հայերեն համարժեքը բարի փորձ եմ գտնել, կանոնակարգված, լավ, այսպես ասեմ, այսինքն էս ենը ես չեմ օգտագործում, էսպես եմ օգտագործում, դա շատ հաճելի է ու ինձ մամ բոլորի տա հաճելի, դրա համար ձեզ եմ խորտալիս, եթե ունեք այսպիսի բաներ, մի հատ կարգի բերեք, մի հատ տեսեք, վաղուց երևի չեք նայել այդ դարակները, մի հատ դուզեք փչեք, որ ավելի հաճելի օգտագործեք։ Այսքան։